Seara, am sunat cu mișunul de pe America. Mita i-a vrăci, înțeva vă prezentită, consiliu mai spăjește la pumbă, de fiecare mulți am dat spun, care ca a sunut prezentația de care ați fet. S-a încercat că am de la mine, numai că este cam asim care a fost de fără că Mita din Pașa pe mine, cu care sunt să am reîntrez în mama, în mine acelui bani. Hai ca a sunut prezentația de care ați fet. Și eu cel care sunt de cu ochii în care ați fiți în prezentația mele. Tabul acum pe sara nu ne-am cam învățat ca la chel de care sunt un gândir. Iscă am înțeles doctor să îmi tăbeam de el cu când am analizit am așa în mișa care am tăbeam de interesă caichi, 4600 ochii, hoseți, editor consilium și ne acum imasă. Նաև եղավ հաջորդի պահեր, ստեղ 4 սույց է ավելվեց, 4 այդ մեին մացած, բայց ես հարցում եմ, որ իրականում ավելի շատ է։ Ձեզ մի քանի բառով ներկայացնեմ ես մեր 13-16 թվականի ամենիքները, նախ առաջին հերթին ես հանդիպումները կլինեն շարունակաբար, կլինեն ամեն հաջորդ շաբաթ մենք արդեն կարգավորվածություն ենք ձեր բերել համասարանին, որպես լսարան կդրամատրի մինչև տարբաբեր, այսինք մենք ոչ ձեռքին իրական խնդիր արանքում չի լինի. Հաջորդը մենք նպատակ ունենք բժշկական սխալի ապահովագրության մոդել ձևավորենք և իրագործենք մեր առողջապահության համակարգի մեջ, որի մասին ներկայացնենք ու ձեզ կդերակացնենք. Եվ իհարկե հասարակական գործունեություն է ընդհանրում մեր 2017-2018 թվականի աշխատանքները։ Ու հարկ եմ համարում նշել անպայման, որ մեր իտը կոնսիլիում ճիշտների ակումբը ինքը ոչ օֆիցիալ կազմակերպություն, այսինքն պետրեգիստրում սա գերացված չի, ոչ մի օֆիցիալ հիմ բազա իրատակ չկա, սա բազատես ճիշտների ակումբը, որ քաղաքվում է ոչ մի օֆիցիալ կողմերի։ Իհարկե ոչ քաղաքական, ոչ օրենական կազմակերպվածությունը, ոչ ուսանողական, ոչ ընդդիմական և ոչ էլ ինչերից հարսանեկան դիմակայության։ Ստեղ բայց չի կարող ինձ պատահական ու արդյունք չի նման դիմել, անպայման նույնիսկ կազմակերպությունները, նույնիսկ պետությունները տեսեք ունենում են իրենց զինանշանը, իրենց հիմնը, իրենց գերբը, կառունակությունը, ու երկար ժամանակ ենք անընդհատ մտածում էինք, ինչն է այն հիմնական ռուսերեն լապարկա ֆիշկա, որ հավաքում այս կամարդու իրար հետ ու ինչի է, որ ժամանակական զինամի գնալու զարգանումը, բայց չենք կարող դրան ձևակերպում ընտանիք, և ես վերջերս իմ ընկերներից մեկը, մի կոլեգան, խտապված է այդ սլոգանը, որը մեզ բոլորիս միավորում է, դա է պարզապես բարև, բժշկես ինքս բժշկը։ Ուրախ եմ, որ իմաստը ծանոթեք հետ կոլեգային և իր թոթվածին, և կարծում եմ այո, հետ սա մեր բժիշկների ակումբի սլոգանը։ Ողջունում եմ բոլորիդ և սկսենք։